Ողջույն։ Բարի երեկո։ Տերյան փողոցն է։ Մոսկովյանը դեպի մետրո, երիտասարդական, այս HSBC-ն է։ Բոլորի Սուրբ Վալենտին։ Տոնը շնորհավոր։ Այո։ Եթե սիրահարված եք, եթե չէ, սիրահարվեք էլ, ինչ է եղել։ Այո, սիրահարվեք, հետո սիրեք իրար։ Հա, որոշեցինք մի թեթև նշենք, ստեղ ակումբ կա միատ, հեսա գնանք։ Միատ սաքսաֆոնիստ էր հավանել ենք, ռոյալ ակումբում կհիշեք, կամ չեք հիշի, ու դաշնակահարը… Վահակ Հայրապետյան։ Հա, Վահակ Հայրապետյան։ Հիմա գնանք, ակումբի տեղն էլ գիտեք մոտավորապես։ Լավ երեկո է սպասվում։ Հա։ Երաժշտական։ Մոտավորապես 10 աստիճան է հիմա։ Ինքը չէլ գնանք, այնտեղ Տրիումֆն է, բայց մենք Տրիումֆ չենք գնում։ Երևի Մեցոյում էլ լավ համեր գա։ Կարող է։ Մեցոն է, Մեցո էլ չեն գնում։ Դե այսօր բոլոր էդ։ Развлекательный вонца. То где вонца, а не это. Заварча. Заварчали. Лава, ари. Знаешь? Лава, эка. Объект нере, сур, планы катарили. Чем карцу? Меня чувствует, что я не датаркиш. Да если на кату не, я раз штакан. Заварчали тегера, я раз штакан. Кентани лини. Чисто, андер, я раз штакан чикаш. Բայց այնտեղից լսվում է երաժշտության ձայները։ Ահա դե այնտեղ միշտ համերգներ են, շատ տարբեր ոճի։ Արագաստում։ Այս դրամատիկականն է։ Լավ լուսավոր է ստեղ։ Ու դե մենք Իսահակյան փողոցի վրա ենք։ Իսկ հիմա կգնանք Գևորգ Քոչար փողոցով։ Այնտեղ է այդ, այդ ակումբ ենք։ Ոնց են ասում ջայլները, վարել, ատակում բեմ, վարել, գնանք, էտի մաստով, ես մեկը ասադոր, բայց մենք ստեղել չենք գնում, ավելի ենք ողմա, ես արձանների գործն է գործ չի, չէ, անընդհատ նույն տեղը նստած, ամեն եղանակին և ամեն ժամին, Ասա Վալենտինի օրն էր, մի հատ կարա այն դեմը, կինդն է ինչ է, հետը խաղար գոնյա։ Ստեղ էլ չկա, ոնց էր երաժշտություն։ Բայց ընդհանուր աշխուժություն կա, տես։ Ուտելու աշխուժությունը։ Դե այդ Վալենտինի հետ կապ ունի, ուտելու։ Դե այս սեղանը միայն խմիչքներ են։ Չէ, բայց այս աղջիկը ոնց էր երգում ա, նա ինչ որ լավ հագնված է, ու մի քիչ բարձր տեղ ա նստած։ Թե մենեջերն է ուղակի։ Չգիտեմ, բայց սրտիկները կան, տես, ուչիկները, սրտիկների։ Են աղջիկներ ոնց էր ճիշտ է, սրտիկի երգչուի է, են ակնոսներև տղամարդու արջև ինչ-որ երաժշտական գործիքը։ Սինթեզատոր չի։ Ինչ, հա, երևի։ Այո։ Լավ, ընդ է, լավ չլնի կգանք ստե։ Չի կարող ընդեղ վատ լինի, Արմեն։ Նրա համար ծիծաղում եմ։ Գնացինք, Անահիտը վախենում է, ուշանանք։ Էս էլ ջազիստները, ջազի սիրահարները, այն շլյապայով իհարկե Վահագնա, կանգնած, նենց որ շատ չենք ուշացի Անահիտը։ Մենք սեղանի համար եմ ես անհանգիստ, ոչ թե համերգի, համերգի ինանց կեսա, բայց մենք ինին ենք պատկեր սեղան։ Գնացինք։ Տոնը շնորհավոր։ Այսօր ունենք սաքսոֆոնների ամբողջական
հավաքածուն։ Ասեմ ներսիսյան, տենոր սաքսոֆոն։ Ես ոչինչ հիշում եմ, որ Դավիթ չի, Արսեն է։ Դավիթ Մերբոյան մնացած բոլոր սաքսոֆոնները, այս սաքսոֆոն, սոպրանո սաքսոֆոն եւ բարիտոն սաքսոֆոն։ Անի օրեսով բարիտոն, բարիտոն սաքսոֆոնը դեպի դիմա։ Բարիտոն, նվագեցի աշխարհակարգ սաքսոֆոն։ Տիգրան Արսենյան շեփոր։ Սիմոն Ռոմազյան կոնտրաբաս, Արման Ռասականյան հարվածային գործիքներ, Ասա Գյուսիսյան դուբլ և ձեր ֆոնդատարը Վահագն Հայրապետյան վարչապետ։ Շնորհակալություն առաջին ստեղծագործությունը լուսավոր կնիչի Big and the Boys օրինակ ժամանակ գործից ֆերմերների համար ծառայությունների խաթը։ Շնորհակալություն, շնորհավոր բոլորիս, բոլորիս կանանց եւ բոլոր ծառայությունները։ Ես նորից եմ ասում եւ տղամարդկանց։ Ձերը չի լինում միայն կանանց մոտ։ Այդ արդեն ուրիշ ձեր է։
Ալինա Հարությունյան, Սիմոն Գովազյան, Արման Մասակարյան, Վահան Հայրապետյան, Գորիս Բոլոր Կանանց շնորհավորությամբ շնորհակալություն ցեղելու համար. Parlamente menak sokuyor ama evet. Pardon. Բաղջան, մի հատ հարց եմ ուզում ընդամենը։ Ես գիտեմ, դուք համստեղ եք շատելնում, համ արտասահմանում Ամերիկայում, չէ՞։ Դուրս է, Ամերիկա, Եվրոպա, Ռուսաստան, լիքը շատ համ։ Հա, Ռուսաստան է։ Հա, ավելի շատ, կսած, Ռուսաստան շատ ավելի շատ համստեղ ուրիշ ուղիից է դա։ Մի հատ բան է մերոնց շատերին հետ քրվում։ Արժի գալ հետ Երևան։ Որտե՞ղ արժի գալ, այլ չարժի գնալ։ Արդեն եթե գնացել են։ Միշտ էլ արժի, լավ որակով մարդկանց, այդ անվորակությունն չի աստեղ լսվել, որտեղ որակը գնացել է, որակը որ հետ գա, այն անվորակը կորակավորվի, ոչ թե կգնա, այլ այդ անվորակն էլ կորակավորվի։ Այսինքն որակովները հետ գան։ Որակավորները գնացին շատերը։ Շատերը գնացին։ Այո, իհարկե, հիմա որակավորն, հիմա օրինակ ես Ռուսաստանում նրանց ընտրագույն հայերի եմ հանդիպում, շատ հազվագյուտ ու իսկական, այդ իսկական լավ իմաստով հայեր, որով կարելի է պարծենալ, հպարտանալ ու այդ է մեր տեսակը։ Իսկ ըստ ձեզ հույս կա, որ այդ կամաց-կամաց հավաքվեն։ Ինչ-ինչ տենց էլ լինել է, ուրիշ ձևի չկա։ Գալու է։ Հավաքվելն է, որ մենք պարտադիր չի, որ անպայման ինչ-որ մի հատ բաց սիտուացիա լինի ու տոնց վտանգավոր։ Հա, բաց սիտուացիա մենք ուխաչ ենք հավաքվելու։ Բայց այդ կարևոր է։ Շատ։ Այդ է կարևոր։ Լավ սիտուացիան բոլորն էլ կարան լավ շուտ հավաքվեն։ Քեֆանելուց միանգամից բոլորը հավաքվեն։ Այն ժամանակ այս վերջի դեպքերը որ եղավ պատերազմը ոնց միանգամից հավաքվեցին, ամեն ինչն էլ մոռացան, լիքը բաներ եղել բոլոր, այս բոլորը հավաքվեցին։ Այդ դամալ լավ որակը պետք ունենք միշտ։ Համաձայնակ այդ լավ որակը կգա ստեղ ու ինքը բան կփոխվի, շատ բան կփոխվի դեպի լավ, որտեղ բոլորը դրան են սպասում։ Այն անվորակն էլ ոչ թե գնա, այլ այն անվորակը որակումից ինքը բան կսովորի։ Այդ ժամանակ Պեչի գնան, թող մնան սովորեն։ Մերոնք են գնալ, բայց ես հասկացա, որ ես պատկանում եմ այս հողին, այս հողն էլ ինձ է պատկանում։ Այս ու՞մ ենք խոսում, չէ՞ մեկի հետ ենք խոսում։ Մեր հայրենակիցների։ Մեր հայրենակիցների։ Դրսի։ Ինձ թվաց ինչ-որ տենց Skype-ով մեկի հետ խոսում։ Չէ։ Բարև ձեզ բոլորից, սիրում ու ողջունում եմ։ Մենք տեսնում ենք 2 րոպե հանգստանամ, էլի ջուր։ Հա, իհարկե։ Լավ քաղաք է Երևանը։ Հիանալի։ Ամենալավ քաղաքն է։ Լավ այդ ժամ Հայաստանում էլ լավ։ Շատ շնորհակալություն։ Եթե չբաժանենք իրարից Երևանը մյուսը, հետա մեր խնդիրը։ Ճիշտ է։ Երևանցի, Ղարաբաղցի, եսի Սփյուռքահայ, բայց բան այդ Սփյուռքահայ հասկացողությունը պետքա վերանա մի օր։ Ընդհանրապես այս բաժանվելուց վատ բան չկա։ Հետա մեզ։ Մենք փոխանակ իրար միացնենք, մի հատ էլ բռնում կտողն ենք Ֆրանսիա, հայ, Բելիտա, հայ, չգիտեմ, Լեննականցի, այդ պրսենի։ Կեցես, Վահակ ջան, շնորհակալություն։ Հսենց Վահակ, արվեստին մոտիկ, արվեստով ապրող մարդը, ես միշտ հավանել եմ այդ որակը մարդկանց մեջ։ Այդ լրիվ ուրիշ մարդիկ են, ուրիշ ձև են կյանքը զգում, ինձ թվում է, ի տարբերություն, մի խոսքով, հասարակ, քչով բավարարվող, այսինքն քիչը դուրսը որ լինի բավարարվող, մեջը լիքն է։ Լավ տղեկ են։ Wow.
Kaya papra marip papra. Marapti marapti. Papra tari.